Գյումրուտի 41 հիմնական դպրոցում մթնոլորտը ջերմ է։ Դպրոցում այսօր վարվեցին աշխարհի ամենագունավոր եւ լուսավոր ծառի տոնածառի լույսերը, որով սկիզբ դրվեց բարությունը կփրկի աշխարհը խորագրով միջոցառմանը։ Ռոմեն Ռոլանն է ասել. Բարությունը դա գիտություն չէ, այլ գործողություն։ Եվ այսօր մեր դպրոցի աշակերտները իրենց գործով ցույց են տալիս, թե որքան հանդուրժող են, որքան կարեկից են։ Բարի։ Միջոցառումն իր մեջ ներառում էր բարեգործական ցուցահանդես վաճառք, որին մասնակցում էին կրթօջախի սաները, մանկավարժական եւ ծնողական հանրույթը։ Մտածեցինք, որ քաղցավենք ավելի շատ վաճառք ունենա, մեծ վաճառք ունենա, ավելի շատ ցանկացողներ կլինեն, քաղկիներ, կաղին, վաֆլիներ, լիտկաներ, սյուվիներներ, գեղեցիկ գուժեր եւ գեղեցիկ գինու ամանեիք ներկայացել, որը հենց նոր վաճառվեց։ Պատահական չէ, որ այս միջոցառումը մենք կազմակերպեցինք ծննդյան Սուրբ ծննդյան տոնից առաջ։ Չկա ավելի մեծ երջանկություն, քան կարողանալ մարդկանց երջանկացնել։ Հենց այս փիլիսոփայությունն ենք մենք փորձում ներարկել երեխաներին։ Մենք ուզում ենք, որ մեր երեխաները գիտակցեն, որ բարին գործելու փոքր հնարավորությունը նույնիսկ չպետք է բաց թողնել։ Բարեգործական ցուցահանդես վաճառքին ներկայացված էին բազմաթիվ գեղեցիկ ու տարբերվող ձեռքի աշխատանքներ, հուշանվերներ եւ տնական թխվածքներ, որոնցից շատերը դպրոցի սաները սեփական ձեռքերով եւ ծնողների ու ուսուցիչների օգնությամբ էին պատրաստել։ Ամբողջ հանրույթը մասնակցում է միջոցառմանը, ցույց տալով, թե որքան կարևորվում է քրիստոնեական կարևոր ու վեհարժեքը բարեգործությունը մեր դպրոցում։ Աշակերտներին սովորեցում ենք բարի լինել։ Բարությունը ազնվություն է, առաքելություն, ապրումակցում։ Ամենավեհ բանն է, որ իմանում ես, որ դու օգնում ես այն մյուսին, կողքինիտ, որը այդ օգնության կարիքը ավելի շատ ունի։ Մոխրաման է, որը օգտագործում ենք համ տանը, համ էլ բարեգործության համար։ Կարևորը, որ բարեգործություն անենք, կարևոր չէ, որ մենք սա տանը ունենանք։ Սիրո խանգանագություն գնա մեր երեխաներին, անաբավ ընտանիքներին, թող չլինեն նման ընտանիքներ մեր երկրում, թող լավ ապրեն երեխաները։ Միջոցառման մեծաքանակ հյուրերը մեծ ոգևորությամբ մասնակցեցին եւ ցուցահանդես վաճառքին եւ բարեգործական դրամահավաքին։ Շատ լավ միջոցառում է, թող շարունակաբար լինի։ Ես ցանկանում եմ, որ այսպիսի միջոցառումներ հաջողակի կրկնվեն եւ բոլորը սովորեն իրար օգնելու։ Ցուցահանդես վաճառքի ու բարեգործական դրամահավաքից ստացված գումարը ամանորի նախաշեմին ուղղվի կանապահով ընտանիքներին։